top 25-ը, օքեյ։ Այս ընտրության արդյունքի top 25-ը։ Դե ասում եմ ոգևորվում եմ, քիչ Լավ, top 80-ը։ Էս էլ է։ Top 25-ը։ Չէ, հիմա այն ինչ որ ես ասեցի, մայթը այսուհետ ստանդարտով սարքել է։ Կոնկրետ հիմա նոր որ գալիս եմ տաքսիստին պատմեմ, նայ, մեր տան դեմի մայթը, ես որ 4 տարի վիզ դրեցի, բայց ստացա իդեալական մայթ սալահատակով, թեքահարթակներով, ընդ որում թեքահարթակները սենց ուղիղ չի գալիս, սենց մեջտեղ պլավնի, 4 կողմից պլավնի է հելնում, սենց թեք սիրուն հելնում է։ Բերեցին մերը սարքեցին, մեկը դեմի մայթը զեբրը գծել են, այն կողմը ընդհանրապես չկա թեքահարթակ։ Էլի ասեցի, եսի արեցիք, արեցիք, բա էնի։ Այնտեղ եկան այդ նույն թեքահարթակը սարքելու, կողքերը սենց սուր։ Ասենք եթե դու անվասայլակով եկել ես, ինվալիդ, սենց պետք է մինչև վերջ եթաս դեմ տաս պատին, որ նոր կարողանաս թեքվես։ Դու չես կարող, սենց պլավնի ես, ընկեր ասում խիստ սենց չէ կարել պլավնի, էլի թեք նորմալ։ Ասում ես, այստեղ գիտես, այս բանը զեբրի նշանը խանգարում էր։ Նկարում են, որ այն մյուս կողմը, որտեղ որ իրանք սարքել են, այս զեբրի նշանը ավելի մոտիկ է թեքահարթակին, քան թե ստեղ։ Չի խանգարում, եթե դու ուզում ես։ Հիմա ընդամենը դու պետք է սարքես ստանդարտ, ասես այսուհետ 2026 թվի հունիսի 1-ից։ Թեքահարթակը ստանդարտով է սարքվելու, սենց չեղավ, քանդում ես, թազ ես անում։ Հեշտ է։ Հեշտ է։ Որևէ մեկին նեղացնում ես։ Չէ, տենց չես նեղացնում։ Միգրացիայի և քաղաքացիության ծառայության, ու իրան տալիս են կնիքով, կապույտ գույնի գրիչով ստորագրված տեղեկանքը, որովհետև այս տարբերակով չի ընդունվում ինքը։ Ապա որ հոդվածն է։ 84-րդ հոդվածի երկրորդ կետի 7-րդ ենթակետ։ Որ հոդվածն է, բայց։ Ասում եմ 84-րդ հոդվածի։ Հայտի ճիշտ է իր ասում։ Հայ, ոնց որ կակաշկայի մեջ էլ լինենք։ Բանի, ընտրական օրենսգրքի։ Լրիվ կրակն ենք ինգի ախպեր։ Այն ոնց որ գիտես ինչ են արել, ոնց որ օնլայն են մտցրել, որ դու կարաս լիքը բան օնլայն անես։ Ոսկի ցուցակը կարաս օնլայն հանձնես։ Բայց պետք է օֆլայն է հանձնես։ Այսինքն պատկերացրու, ես մեսաղ թղթաբանություն սարքում եմ, ասենք, պայմանական մարդու տվյալները օնլայն մուտք եմ անում, վերջում ինչ որ այդ ցուցակը արտահանում եմ հերիք, չի, սաղ փաստաթղթերն էլ հավաքում եմ սենց, տանում եմ տալիս եմ։ Այո։ Հասկացա, մի հատ որ տանենք, փորձենք, ընդ եթե հարցեր առաջանա, ամեն դեպքում մի հատ զանգենք ձեզ, եթե հարցեր առաջանա, հա։ Դուք բան չեք կարող անել։ Էդ իմ տեմպերամենտի հարց է, ես խոսքի չեմ կարողանում, էլի դու ես տենց բաները լավ անում։ Նիկոլը որ այդ հիմա դպրոց մանկապարտեզներ քարոզարշավ անելու բանա։ Տիպը ոնց որ էդի քարոզարշավ չի, ես եկել եմ ստուգ եմ, բա, այդ մուտով ապե մտնել համալսարան ուսանողների։ Բարև ձեզ, ես ինչ եք կարդում։ Նոր է։ Պրոստը պետք է մի հատ նորմալ բան անել, ռազգոն անել, լիքը ես բոցեր մտածել, էդ ալ անել։ Արա լավ էլի, ախպեր, Ապա ինձ այնտեղը մի դիր, ես այնտեղ եմ, զանգեմ խոսա։ Դառել ես բանը, դատապաշտպանը։ Մի անգամ գնացի չես։ Բանից թեմա պետք է այդտեղ մեկին ընդերից բռնեք, նստեցնեք, ասեք, նեղ եք հոգշում կոնկրետ։ Ոչ թե հեռախոսով։ Ախպեր, բայց իրոք չի ասենց արած։ Չի կալուգա հիմա, լավ մարդը կալուգա։ Օքեյ, վաղը գնանք։ Չէ, բան գնամ, միգրացիոն։ Չէ, իրենք են պահանջում, որ բանը լինի, թղթով կապույտ գրած լինի, գնանք ասենք հենց հիմա կարգը դրեք ու մի հատ բացատրեք այս կարգը, որ այս օրենքին չի հակասում, որտեղ օրենքով այս թուղթը լրիվ լեգիտիմ ճիշտ թուղթ է, այդ ո՞նց եք կարգել, որ այս թուղթը ընդունելի չի։ Արա կամ вообще մի հատ հարց տամ, էլի։ Եկեք մի հատ տրամաբանական հարց տամ։ Այդ մարդը, որ վերջին 4 տարին ՀՀ քաղաքացի է ու մշտապես բնակվել է Հայաստանում, այդ թուղթը տալիս է մեզ բանը, չէ՞, այդ Միգրացիա ծառայություն։ Հիմա երբ որ ես ցուցակ եմ ներբեռնում, գրում եմ այդ մարդու, չէ՞, անուն, ազգանուն, իր անձնագրային տվյալները։ Ես չունեմ այդ անտերը, ախպեր։ Դրանց է դու ասես կարմրի, ասել եմ, որ այս մարդը Հələ չունեն, հələ չունեն, այս սա ստանցիան է, սա միակ ամբողջական բազա, այս Okay, չունեն, համաձայն եմ, okay, չունեն։ Միգրացիայի բազայում կա, չէ՞։ Կարող են ստանալ, հարցում անել այդ 80 հոգու մասը, պատասխան կա, այդ 80 ինձ մեսեջ կա, որ այս 5 հոգի disqualify են։ Այդ ստիկը չունեն իրենք առաջ հիմա։ Ախպեր, ստիկով դու չանեն, դու հարցում անեն, պրոստը Ոնց ենք մենք հիմա, դու հարցում ես անում, չէ՞։ Հատատ էդում հարցում ենք անում։ Հիմա իր համար մի հատ sense հարցում կգա։ Բոլորին դեմ կուսակցության հարցումը իր անդամների մասով։ 80 հոգու եկավ։ Ես էլ աշխատացնում իրանք աշխատի։ Ախր ես այս բանի ժամանակ կանչել են, այդ մեկ ապուշ տունը որ սարքել են, տեխնատու ավելացնելու 3 ժամանակ բան դասընթաց են սարքել, թե դրանք ոնց գործում են, գնացել են դրան, այդ առաջարկում են։ Ասեցի, ախպեր, կարող եք օրինակ այս թուղթը որ մենք ուզում ենք, այն ինձ արա դուք այդ ավտոմատ այդ request-ը ուղարկեք։ Այդ էլ անձնագրի պատճեններ, դիպլոմներ։ Անձնագիրը իրանք հիմա ստանում են։ Դիպլոմը կարող է չունենալ։ Թվային։ Դիպլոմը կարող է թվային չունենալ։ Չէ, բայց դա խնդիրը այն չէ, Հիմա որ ինքը ինքը դպրոց ասում է։ Ինքը դիպլոմ ստանում է ոչ թե ատեստատ ստանում է, ոչ թե բանավոր տենա դե ինչ է գրած գնահատական ես բան։ Իրան դա պետք է որ համոզված լինի, որ ես ավարտել եմ Հայաստանում դպրոց կամ համալսարան։ Դրա հավաստող միակ թուղթը լինի, միակ փաստը լինի դա թուղթը։ Հայտի կարա անի։ Հայտի թվայնացրած չէ տվյալ։ Հայտի կարա անի, եթե չէ։ Մի հաստատ իմ դպրոցի դիպլոմը հաստատ թվայնացված չէ։ Հա, բայց էլի նույն ձև կարա անի, կարան ասեն, այսքանը թվայնացված է, այսքանը չէ, այսքանը բերեք, Ախպեր, հիմա ես որ ավարտել եմ, գնացեք, նայեք, ասեմ, ավարտած դպրոցը չկա։ Ավարտած դպրոցը, բան, Ադրբեջանի տարածքում։ Ա, դու կարող հայերեն չգիտես։ Միջին Я по-русски. Կլոր զատի, կարմիր հատի, դաշտի մեջ մոլորվեց, առվի եզրին տեսա, ծաղիկ ծաղկի վրա քնեց, առվի եզրին տեսա, Հավեցեք։ Վերջս պետության մեջ չեմ դաբրում։ Ես գրկեմ, հետո դու կտրապան կանեք։ Լավ, լավ։ Դուք Սուսաննա դեղին ծաղիկ, ծաղկի վրա զատիկ, կլոր կարմիր հատիկ, սև սև պուտ պուտ պուտիկ, կլոր զատիկ, կարմիր հատիկ, դաշտի մեջ մոլորվեց, առվի եզրին տեսավ, ծաղիկ ծաղկի վրա քնեց, առվի եզրին տեսավ, ծաղիկ ծաղկի վրա քնեց։ Պայմանավորել ենք սենց, որ առաջի քառհինգը հիմա կոնկրետ գրանցվել են այդ ձևը, հաջորդիվ մարդկանց լրացնում ենք մեր անդամներից, վարչության շտաբի առաջարկով, վարչության որոշումով։ Հիմա իրանք ասում են, ախպեր, մենք դառնում ենք ձեր անդամ, այսինքն այդ իմաստով դու կարաս իրան դիտարկես։ Երբ որ դու իր հետ էդում խոսում ես, իմ կարծիքն է, ու ասում ես, ախպեր, օքեյ, ընդունում ես, լավ ես անում, ես քեզ 46-ից հետո չեմ էլ դիտարկի, ինձ թվում է, էդի էն է, որ ասում ես, չեմ ուզում դու գաս, ախպեր։ Բայց երբ որ դու իրան էդի ոչ թե այդ մեսիջով ես ասում, Այդ մեսիջով մի ասա։ Թող ես ասեմ, ախպեր։ Երբ որ դու իրան էդի այս մեսիջով ես ասում, ասում ես, ընկեր, մենք մեր քառհինգին չենք կարա գտնենք, էդի բոլորին ասել ենք։ Հատկապես եթե մեկը համաձայնվի էս սրան, շատ լավ կլինի, կոպիտ ասած։ Ոնց որ մենք մերին չենք կարա գտնենք։ Իրոք չենք կարա, կներեք, չենք կարա, որովհետև այդ ժամանակը անցել է, ֆլան ֆստան։ Դրանից հետո մենք ձեզ, երեկ ոնց Վիքոն ասեց, մոտավորապես, տես, մենք ձեզ տես մտածում ենք շարժել, առաջարկել, որտեղ մի տեսակ է, էլի, որ դուք գաք քառհինգից հետո ելնեք, կոպիտ ասած, հա։ Այդ ավելի հասկանալի է, կոպիտ ասած, եկեք կպեք, եթանք առաջ անենք։ Բայց եթե ինքը ասի, օքեյ, չէ, խնդիր չկա, ես ուզում եմ ինձ մի 10 տեղ տվեք քարլինգից հետո խոսքի, Աղազարյանն էլ ասեց, «Բա ինձ մի տեղ տվեք», ինձ թվում է, ատե չէ չենք կարա ասենք։ Ես տենց եմ կարծում։ Իսկ ես Հաշարագյանից եմ հարցին նայում, ապե։ Մարդկանց այդ ոչ քաղաքական իրավիճակում չդնենք 45-ից հետոյի հորիզոնականներում, պրոստը այդ կտորի վրա որևէ քաղաքական պայմանավորվածություն բացառենք 45-ից հետոյի թեմաները առհասարակ հանենք քննարկումից, որևէ տեխնիկական պատխոդով դա ձևավորենք եւ դա չդարձնենք որևէ մեկի հետ որևէ բանի համաձայնության առարկա։ Top 25-ը, օքեյ։ Այս ընտրության արդյունքի top 25-ը։ Դե ասում եմ ոգևորվում շատ ես խոսում։ Լավ, top 80-ը։ Էս էլ է Top 25-ը։ Ախորժակն էր զանգել։ Դե պրոցեսը սենց է, ապրիլի 23-ին մենք օրենքով պարտավորված ենք տանք 80 պլյուս հոգանոց ցուցակ։ Մենք այդ ցուցակը սարքում ենք, տանում տալիս ենք, այսինքն 45 հոգին էս մեր ընտրության ցուցակն է, պլյուս ինչ որ 35, կլինի Խզմալյան, կլինի ես իմ ինչ, կարևոր չի։ Տարանք ԿՀ-ն մայիսի 3-ին կամ 2-ին ա ոնց որ հաստատում է, սա ստուգում է բան եւ այլն, ասում է հաստատում է ախպեր, դուք գրանցված եք, ընտրություններին մասնակցում եք։ Ապրիլի 5-ին մենք այն այ մայիսի 5-ին մենք այն 60 հոգով բան պատգամավորների թեկնածուներով գնում ենք բոլորով ԿՀ, դիմումները ձեռը։ Դաշտում դեղին ծաղիկ, ծաղկի վրա զատիկ, կլոր կարմիր հատիկ, սև-սև։